Գերլարված է իրավիճակը Տիգրանաշեն գյուղի մոտ Երևան Մեղրի ավտոճանապարհին։ Այս խոսքերից հետո է գրեթե մեկ տասնյակ ոստիկան հարձակվում Հոհիդա անդամ Գերասիմ Վարդանյանի վրա, քաշքշելով վզից, քաշելով նստեցնում մեքենա, եւս 4 հոգու են վերման ենթարկում։ Ես ինքս, ախպեր, ես սարերի մեջ 90-ականներից մինչև հիմա։ Մենք բոլորս կռիվ եմ տալի, բայց դուք եկել եք իմ ճանապարհը, գերաված ճանապարհը չեք ուղում քայլել։ Մենք բոլորս ձեր նման օրացական պահին կանգնած ենք եղել։ Ո՞ս կանգնել դու, քանի տարի ես։ Իրավիճակը թեժացել էր, երբ ցուցարարները ցանկացել էին փակել Երևան Մեղրի ավտոճանապարհի Տիգրանաշենի հատվածը։ Իսկ մեծաթի ոստիկանները արգելել էին։ Ճանապարհն է պաշտպանում։ Մեր ճանապարհը ումն է։ Բայց Նիկոլն ասում է, որ մեր է չի, Թուրքին հայկել եք, Թուրքի ճանապարհն եք պահում։ Հայի դեմը փակում եք Թուրքի ճանապարհը։ Ակցիայի մասնակիցներն ուզում են, որ հայրենակիցները հասկանան։ Ալիևն արդեն մի քանի անգամ ուղիղ ասել է, որ երկրորդ փուլով Տավուշի այսպես կոչված անկլավային գյուղերի հետ ստանալու է նաև Տիգրանաշենը։ Այդ դեպքում այս ճանապարհը այլևս հայկական չի լինի։ Տիգրանաշենում հավաքվածները խնդրում են հայրենակիցներին միանալ իրենց, քանի շատ ուշ չէ։ Ուզում ենք, որ միանաք մեզ, թե չէ մի քանի օր հետո այնքան ուշա լինելու, որ ճանապարհից դուրս ես գալու։ Ես էլ ասելու բան չունեմ, դուրս եմ գալիս։ Պրոստը խնդրում եմ ձեզ, միացեք, որ կարողանանք այս ամեն ինչի վերջը տանք, որ դավաճաններին լարենք ստեից։ Հայաստանի իշխանությունների հրաժարական այսօր Գեղարքունիքում պահանջում էին կանայք, որ մանկահասակ երեխաների հետ ավելի քան 1 ժամ փակել էին Երևան Մարտունի ավտոճանապարհը Ծակքար գյուղի մոտ։ Հենց այդ գյուղից է, որ զինվորները վառել են։ Այն գյուղից է, որ զինվորները վառել են, անբնակ վայր Պերես Նիկոլ Փաշինյանը մտուց է երեխեքի։ Մենք բլաստան մեջ, այդ էլ պահած է Նիկոլի զինվորը։ Նիկոլը կլուբնի կատում, կլուբնի չուտեր զինվորը, նորմալ ապահով իր այ բեմուրավ։ Մարտունիի ոստիկանապետ Ստեփան Հակոբյանը կեսօրից հետո սկսած ակցիայի մասնակիցներից րոպեներ հետո պահանջում է բացել ճանապարհը։ Հիմա ես ձեզ տալիս եմ շատ կարճ ժամկետ։ Գեղարքունիքի բնակիչներն ուզում են ոստիկաններին հասկացնել, որ հերթը նաև իրենց մարզին է հասնելու։ Երորյա մարտերից հետո առանց այն էլ Վարդենիսում ու այլ շրջաններում մեր տարածքներ մխրճված թշնամին սահմանազատումից հետո կարող է մտնել մեր տներ։ Այդպիսով կհայաթափվեն համայնքները։ Տավուշցիներին աջակցում են նաև Շիրակի մարզում, Երևան Գյումրի ավտոճանապարհի երկու հատվածում։ Մեր բողոքի ձայն ենք բարձրացնում երկրում տիրող իրավիճակի, իշխանությունների դավաճանական քաղաքականության արդյունքում տեղի ունեցող իրադարձությունների շուրջ, և առաջին հերթին մեր զորակցությունն ու աջակցությունն ենք հայտնում մեր Տավուշի քույրերին և եղբայրներին։ Պայքարը շարունակելու ենք, պայքարը ավելի ենք թեժացնելու, մինչև չհասնենք մեր վերջնական նպատակին։ Կատվածահար պետք է պահել Հայաստանի բոլոր միջպետական մայրուղիները, պնդում են այստեղ հավաքված մարդիկ, որ պայքարի կոչ են անում հայրենակիցներին։ Գանա Մովսիսյան, Էդգար Ղուսչյան, Առաքել Օհանյան, Հայլուր։